Բարի օր, իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր ձեզ եմ ներկայացնելու մի շատ համեղ աղցան մեքսիկական խոհանոցից։ Մեքսիկական խոհանոց։ Խոհանոց, որը իրենից ներկայացնում է իսպանական ավանդույթների խառնուրդ։ Այս խոհանոցի հիմքը կազմում են տորտիլյաները, այսինքն եգիպտացորենի լավաշները, համեմված տարատեսակ համեմունքներով և չիլիով։ Չիլի պղպեղը համարվում է մեքսիկական խոհանոցի զարդը։ Գրեթե բոլոր բաղադրատոմսերում օգտագործում են չիլի պղպեղ։ Նաև շատ տարածված համեմունք է քիմիոնը, բահարը և այլ տարատեսակ համեմունքներ։ Եվ այսօր անցում կկատարենք մեքսիկական խոհանոց և կպատրաստենք համեղ գուակամոլե։ Գուակամոլեն բանջարեղենային համեղ աղցան է, որի հիմքը համարվում է ավոկադոն։ Մեզ անհրաժեշտ է 2 լավ հասունացած ավոկադո, մեզ պետք է լիմոն կամ լայմ, ցանկալի է լինի լայմ, 1 բճեղ սխտոր, 1 փոքրիկ գլուխ սող, մեզ հարկավոր է լոլիկ, բայց միայն լոլիկի կեղևի հատվածը, միջուկը, ջրային հատվածը մեզ անհրաժեշտ չէ։ Մեզ պետք է համեմ, համեմունքներից օգտագործում ենք մի փոքր սև պղպեղ, 1 թեյ գդալ քիմիոն և աղ, ուրիշ համեմունք մեզ անհրաժեշտ չէ։ Այստեղ կարող եք նաև ավելացնել չիլի պղպեղ, բայց հիմնական բաղադրիչները սրանք են։ Լավ հասունացած ավոկադոն կորիզից հեռացնում ենք, լցնում ենք ափսեի մեջ և տրորում ենք։ Եվ ամենակարևորը նշեմ, եթե ավոկադոն կտրում եք և չեք օգտագործելու անմիջապես, վրան մի փոքր լիմոն կամ լայմ չզմեք, որպեսզի իր կանաչ գեղեցիկ գույնը պահպանի և չսևանա։ Ավոկադոն կորիզից հեռացնելուց հետո 1 լիմոնի կամ լայմի հյութը ամբողջությամբ քամում ենք ավոկադոյի վրա և կարտոֆիլի ճզմելու սարքի օգնությամբ լավ տրորում ենք և դնում ենք մի կողմ։ Երբ արդեն լավ տրորել ենք, կարող եք նաև բլենդեր օգտագործել, էլեկտրական հարիչ, բայց խորուր չի տրվում, քանի որ շատ խյուսանման է դառնում։ Այսպես, երբ զգալի են ավոկադոյի մի փոքր կոշտացած հատվածները, շատ ավելի համեղ է ստացվում։ Վրան ավելացնում ենք համեմունքները, քիմիոնը, սև պղպեղը և աղը։ Խառնում ենք, դնում ենք մի կողմ և սկսում ենք կտրել բանջարեղենը։ Նախ մեզ անհրաժեշտ է լոլիկ, քանի որ ինձ մոտ լոլիկը փոքր է, ես վերցրել եմ 2 լոլիկ, դուք կարող եք վերցնել 1 միջին չափսի լոլիկ, կեղևը չենք հեռացնում, մեզ անհրաժեշտ է միայն հաստ կեղևի հատվածը և պտղամիսը դնում ենք մի կողմ, այս աղցանի մեջ մեզ լոլիկի պտղամիսը հարկավոր չէ և կտրելու ենք խորանարդաձև, դա կարևոր նախապայման է գուակամոլեի աղցանի մեջ։ Փոքր խորանարդների ենք բաժանում լոլիկի կեղևը, սոխը և սխտորը, այնուհետև կտրում ենք նաև համեմը, ամբողջը խառնում ենք իրար և մեր համեղ գուակամոլեն պատրաստ է։ Գուակամոլեն մատուցում են տորտիլյաներով, այսինքն եգիպտացորենի ալյուրից պատրաստված չորահացերով, կրեկերներով, չիպսերով, հենց այսպես մատուցում են որպես աղցան և ուտում են անպայման տորտիլյաներով։ Եվ մեքսիկական խոհանոցում գրեթե միշտ բոլոր սննդի կետերում առկա է այս համեղ գուակամոլը։ Դե իսկ ավոկադոյի մասին արդեն շատ եմ խոսել, այն ունի բազում օգտակար վիտամիններ,
շատ համեղ է և մեր օրգանիզմին անհրաժեշտ երկաթ, կալցիում, տարատեսակ Ե, Ա խմբի վիտամիններ է պարունակում։ Հաճախակի ներառելով ավոկադոն մեր սննդի մեջ, հատկապես նախաճաշին շատ հարմար է։ Շատ բազմաթիվ վիտամինների պակաս չենք ունենա։ Այն հարուստ է վիտամիններով։ Ահա եւ վերջ, իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր էլ այսպիսի հետաքրքիր համեղ աղցան ներկայացրեցի ձեզ մեքսիկական խոհանոցից։ Փորձեք եւ վստահ եմ անպայման կհավանեք, յուրահատուկ համեղ աղցան է։ Կարելի է այն մատուցել միայն կրեկերներով գարեջրի հետ միասին, բայց մեքսիկացիները այն մատուցում են միմիայն տեկիլայով։ Բարի ախորժակ, ցտեսություն։